Հետ միջորեի ժամը 4-ն է, Future-ը կներկայացնենք հայերեն լուրերով հաղորդումը այսօր հունվար 6-2015-ին, կսկսենք խորաքիրներով։ Արամ առաջին գաթողիկոս սկսե, բահանչադիրության դարի է այս տարին, իսկ Կարեկին երկրորդ կսե, կշարունակենք բայքարի ուղեկիցը։ Վերաբադվելի Մգրդիչ Կարագյոզյան կսե, նժարը պիտի հագի արդարության կողմը։ Սահմանային փախումներ Սուրբ Ծննդյան Դոնին, հայկական կողմը գոչնչացնե 7 ազրբեջանցիներ, դալով 2 նոր զոհեր։ Հայ առաքելական և ավետարանական եկեղեցիները այսօր նշեցին Հիսուս Քրիստոսի աստվածահայտնության և Սուրբ Ծննդյան Դոնը։ Երեք գիշեր բոլոր եկեղեցիներուն մեջ մատուցվեցան դոնական բադարակներ ջրակալույց ի նշան Սուրբ Ծննդյան հայտնության։ Հավատացյալներ եկեղեցիներն վարած մոմեր դանելով իրենց դուները նշեցին Սուրբ Ծնունդը։ Իսկ այսօր առավոտյան հայկական եկեղեցիներուն մեջ մատուցվեցավ Սուրբ Բադարակ և ապա կատարվեցավ չորրորդնեքի արարողություն։ Այսպիսով Անտիլիասի մայրավանքին մեջ Սուրբ Ծննդյան Բադարակին այսօր առավոտյան հանդիսաբերեց Մեծիդանը Գիլիգյո Արամ առաջին կաթողիկոսը, ներկայությամբ պետական երեսփոխաններու, նախարարներու, պաշտոնական, պետական, միութենական անձնավորություններու, նաև հավատացյալներու հոծ բազմությանը։ Իր քարոզին մեջ Արամ առաջին կաթողիկոս ողջունեց հայ ժողովուրդը, իր քաղաքական և գրոնական ղեկավարությունները, նշելով՝ «Մի վախնակ, այսօր ցեզի փրկիչ ձնավ խոսքը», վեհապար Այրաբեդը նշեց, որ Աստված Պետխեհեմի ջամփով մարդուն հետ եղավ, մարդուն փրկության և ազատագրության համար։ «Պետք չէ վախնանք, երբ Աստուծո կհավատանք, որովհետև ան մեզի հետ է»։ Այս էր պատմությունը քրիստոնեության և հայ ժողովրդին։ «Մեր պատմությունը եղավ Դակնաբալից, սակայն հավատացինք, որ երբ Աստուծո հետ ենք, ապա ոչ մեկ ուժ մեզի գրնահերացնել այդ հավատքեն»։ Ըսավ Արամ առաջին կաթողիկոսը։ Անոր խոսքով այս փարերը այսօր պետք է հնչեն Արցախի, հայրենիքի, սուրյահայության և յուրականչուր հայու կյանքին մեջ, ուր որալ գտնվի ան։ Այս թվականին յուրականչուր օրը, յուրականչուր ռոբեն մեր կյանքի մեջ պետք է դառնա մեր հավատքի վերահաստատման և մեր ժողովրդի բանչադիրության նկատմամբ մեր հանցնարության վերահսորացման սկանչելի առիթիմը, պատկանիմը մեր նահատակ ժողովրդի երկար տարերու կյանքեն ու պայքարեն եկող։ 2015 տարին մեր ժողովրդի կյանքի մեջ պետք է հատկանշվի մեկ փարով պահանջադիրություն, յուրականչուր հայ այս փարեն փխող խորհրդով, պատկամով, մարդահրավերով, պայքարով իր կյանքը պետք է թրձե, իր կյանքը պետք է արժևորե մեր ժողովրդի կյանքեն ներս, մեր ժողովրդի զավակները պետք է գիտնան ամենտեղ, որ մենք պահանջադեր ենք 5-րդ հարու մեր բաբերում հավատքը այսօր, թե մեզ ոչ ոք կնախախտել մեր այս հավատքեն, մեր այս վճռականութենեն, մեր այս հանցնարութենեն։ Հայ ավետարանական համայնքը ևս այսօր նշեց Սուրբ Ծննդյան Դոնը։ Սուրբ Ծննդյան Դոնին արդիվ Բեյրութի հայ ավետարանական առաջին եկեղեցվո մեջ կայացած բաշտամունքը կատարեց վերաբադվելի Հրայր Չոլակյան, իսկ Սուրբ Ծննդյան պատգամաբերներ մերձավոր արևելքի հայ ավետարանական եկեղեցիներու միության նախակահ վերաբադվելի Մգրդիչ Կարագյոզյան։ Ան այս արդիվ հրապարակած պատգամին մեջ ասավ. «Մինչ կդոնենք աստվածահայտնությունը, մեր խորհուրդները գերտանանոնց, որոնք նեղության և վախի մեջ կդարաբին, գործընծնելով իրենց խաղաղությունը»։
Եթե կմտածվեր, թե այդ ցավերը միայն միջին արևելքի երկիրներուն հատուկ են, ապա անցնող շրջանին վախերու և ցավերու իրական ճնշումներ հասան Ավստրալիայեն մինչև Միացյալ Նահանգներ, Չինաստանեն մինչև Ուկրաինա և այլուր, հսավ վերաբադվելի Կարագյոզյան, ավելցնելով, որ ահապեկչությունը սահման և բարոյականություն չի ճանչնար, ընկերային տասակարգային անիրավությունը գահարված է ամեն կողմ, իսկ երկու չափ երկու գշիրի երևույթը գճլադե խաղաղության ամեն փորձ և չանք։ Մարդոց ըրածներով, մարդոց ըսածներով ստեղծված գացություններուն մեջ, քաղաքական գացությունները լան անոնք, դնդեսական գացությունները լան, ապահովական գացությունները լան։ Մեր վայելած, մեր ունեցած փարիկներուն չենք նայիր գնայինք այդ գացություններուն։ Այդ գացությունները շատ ավելի ուժեղ կկորան մեզի, քան Աստուծո մեզի ասածը։ Նույնիսկ երբ կստուգենք Աստուծո ասածը, նույնիսկ երբ որ մեր հոգևոր կյանքին մեջ, մեր հավատքի կյանքին մեջ ստուգված բաներ ունենք, մենք մեր աչքերով տեսած ենք, որ Աստված ինչ կնե մեր կյանքին մեջ մեզի համար, ինչ կնե մեզի, ինչ կուտա մեզի, հակառակ բոլոր գացություններուն և վիճակներուն, հակառակ այդ բոլորին մենք մարդոց ըրածներուն գնայինք և ոչ Աստուծո ըրածներուն, մարդոց ըսածներուն գնայինք և ոչ Աստուծո ըսածներուն։ Կարագյոզյանի խոսքով մարդուն մեղքին ստեղծած այս մթնոլորտին մեջ մենք, հայ ազգի զավակներս, վեր կառնենք մեր ազգին վրա գործադրված ցեղասպանության 100-երորդ տարին, արդարության և հադուցումի պահանջադերը լալով։ Մենք կթիմավորենք նոր ժամանակները, որոնք հասկանալու համար անհրաժեշտ են այլ դեպքերուն, անոնց հարաճ պերած բարոյականության փաստին, փոփոխությունները պնդրելով այդ մագարտագին վրա։ Եթե փոխված պամը գտնենք աշխարի մարդոց բարոյականության մեջ, նույնիսկ մեր թարավոր թշնամիին բարոյականության մեջ, ապա փոխված պիտի լան շատ մի իրականություններ, և նժարը պիտի հագի արդարության կողմը, եզրապագեց վերաբադվելի Կարագյոզյան։ Պաշտամունքի ընթացքին, ինչպես արդեն սովորություն դարձած է, գիրագնորյա վարժարաններու աշակերտները ներկայացուցին ծննդյան չերմ երգեր։ Օբենտմենո Էչեդ Անտրանի Գանտիլյասի քարավելները Սուրբ Ծննդյան մեծակույն նվերը բարգեցին հայ ընտանիքի մը, շահելով արժեքավոր փորձառություն նաև չերմ ուրախություն։ Գարիկավորին օգնելը և ուրիշին օժանդակելը սկաուդին համար նորություն չեն, անոնք հիմնական մաս կգազմեն սկաուդական թավանանքին։ Այս սկսպունքեն մեկնելով, Հոպենտմեն Հոյեջետ Անտրանի Գանտիլյասի քարավելներու խումբը թեք դեմպերի իր ազատ ժամերը ամբողջությամբ նվիրած էր օգնելու և նվիրելու սկսպունքին, հիմնովին վերանորոգելով բնագարան մը։ Ձնունդի ադեն ընդհանրապես նվեր գուդանք իրարու, գարնենք նվեր և փունը, այսինքն մարդոց ուրախացներ ալ գաս ըրածնուս մեջ, ուրեմն մենք մեր գաղանդի նվերին պես է ասի, որ իրենց կնվիրենք կոր, որդև իրենք ինչպես կտեսնեք բետք ունեին ասի գա։ Կարավելներուն ընդրությունը սագայն բադահական չեր, անոնք վերանորոգեցին Հոյեջետ Անտրանի Գանտիլյասի շարքերուն մաս կազմող երկու գրծերներու բնագարանը Բուրչամուդի մեջ։ Այս ընտանիքը մաս մնե մեր Անտրանիկ Անտիլյասի ընտանիքեն են, մեր բզի քույր եղբայրները և Արձիվիկ և Կայլիկ են։ Մենք այս գաղանցի առիթով ուզեցինք մեր ուրախությունը, այս դոնի ուրախությունը իրենց փոխանցել, իրենց դունը նորոգելով և իրենց պետքերը ամփոփելով։ Աշխատանքը գազմագերբված էր բավական։ Անտրանիկ Անտիլյասի քարավելները նախ ընտանիքը փոխադրեցին ժամանակավոր այլ բնակարան մը, թադարգեցին դունը, գահագարասիները նվիրեցին այլ գարիքավորներու և հաստատություններու, գադարեցին ելեկտրական, մեկանիկ, տեխնիկ վերանորոգումներ, անշուշտ նաև արհեստավորներու և սկաուտներու օգնությամբ։ Ապա ներգեցին դունը, նոր թռներ բերին, նաև նոր գահագարասիներ, խոհանոցի, նստասենյակի, ջաշասենյակի գդորներ, չմոռնալով նաև ամանորյան զարդարանքը։ Ամենահոգնեցուցիչը առաջին օրը, երբ որ եկանք, տերպամը չեր եղած և ամեն կորձը դեսնելով արդեն, այսինքն վախցանք, որ պիտի չհասնենք, բայց երբ որ սկսանք բադերը գդրել և աբրանքները իջեցնել, արդեն հավատացինք, որ այս կորձը գնանք իրականացնենք։ Բզիկներուն սենյակը ներգեցինք, բադերը գդրդեցինք անշուշտ, որտեղ ամենը նորը դրլակրետ է, խաղնոցը նորոգեցինք և պանիկը։ Ֆինանսավորումի համար նվիրատվություններ գադարեցին շատ հոյեջտականներ, իսկ քարավելները գազմագերբեցին տրամահավակի զանազան ծերնակներ։ Գազմագերբեցինք Փարթիմը, որ եղավ մեր Ագումպեն ներս Գարմիրյանի սրահը, և հետո ամեն ուրբաթ
ring բեքսելներ, որոնց մեջ շատ մեծ շահ ելավ։ Սուրբ Ծննդյան Դոնին արթիվ ընտանիքի մը օգնելու ուրախությունը քուց է այս քարավելներում բարգեված եւ ստացած լավագույն եւ մեծագույն նվերներ։ Ուրախություն, որ ուրիշ ընտանիքի մը ուրախացեցինք, որ եւ Քրիսմասի համար այո, որ սկադիչոն մեջ քարավելական գնենք, որ ուրախություն գուբերենցի։ Այս կորձեն մեկ բան սորվեցանք, որ մանավանդ որ գաղանդ է այս շրջանը, որ ընտանիքի մը օգնելը, որ իրենք շատ բետ ունեին, մեզի ալ ուրախություն պատճարեց եւ ցկեց, որ ավելի ինքնավստահ ինձնես եւ շատ լավ experience մենք մեզի համար։ Վստահաբար Հոյեջը Տանտրանի Գանտիլյասի քարավելներու հոգիներուն եւ սրդերուն մեջ ծնած կոհունագության սկացումը դարձած է ամանորյան այս օրերու լավագույն նվերը։ Անոնց թրոշմը այսու հետև գմնա Բուրչամուդի այդ չերմ օջախին մեջ։ Իսկ այժմ գանցնենք ցանցումային ընդմիջումի, որ մեյետք Ուրուգվեյ գոչկուղե Արցախի ճանաչման։ Հայաստանի բոլոր եկեղեցիներուն մեջ հանդիսավորապես նշվեցավ Սուրբ Ծննդյան Դոնը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի մեջ մատուցված Սուրբ Պատարագին հանդիսաբերեց ամենայն հայոց քարեկին երկրորդ կաթողիկոսը։ Աստուծո որդին մարմնացավ եւ աշխարհ եկավ, որբեսի ընդունինք փրկության հույսը եւ շնորհքը, ասավ Վեհապար Հայրապետը։ Ամենայն հայոց քարեկին երկրորդ կաթողիկոսը Սուրբ Էջմիածնի մեջ մատուցված Պատարագին ընդածքին արդասանած իր քարոզին մեջ ասավ, որ Բեթղեհեմի քարայրը նախադիպն է Սուրբ Եկեղեցվո, հասարակ հովիվները եւ իմաստուն մոգերը Աստվածաբաշտության համար մեկտեղված հավատացյալներ են, իսկ մատուցված ընձաները Արաստված հավատքով ապրված բարի եւ երկնահաջող ցանկերն ու կորձերը։ Պետրեհեմյան երկնագամարին վրա դիրոջ պարքի ձակումը եւ լուսապայլ հրաշտակներու հնչեցուցած պատկամը երկնային հրավերն է աշխարին, խաղաղության ու մարդկանց մեծ սիրո եւ հաջության ասավ Վեհապարը, ընդգծելով, որ նյութատեխնիկական մեծ ցերկբերումներ արցանակրած եւ քիդական բարձունքներ նվաճած ներկա աշխարին մեջ չեն թաթրիր ցանկի խաղաղությունն ու բարօրությունը խաթարող դակնապները եւ ցնցումները։ Ամենայն հայոց կաթողիկոսին խոսքով մարդկային ըմբռնումներուն մեջ ներգայիս կխեղաթյուրվին Աստվածաթիր հիմնարար սկզբունքները եւ մարդը գարաչնորթվի դեպի Աստվածամերժ ընթացքներ։ Նշելով, որ հայ ժողովուրդը դիրոջ հետ կդա ոգին ու ուժը վերածնունդի եւ pedagogական գերդումի, Վեհապար Հայրապետը ասավ. Հայոց ցեղասպանության ոճիրեն 100 տարի անց նույն հավատքով եւ վստահությամբ կշարունակենք մեր պայքարը հանուն մեր արտարտադի, մեր խաղաղ ցանկի չթաթրող շրջապագման ու բادرազմի վերսկսման պայմաններու մեջ։ Այսօր մեր ցանկի մեջ արգա բազմաթիվ հրամայականներու ու խնդիրներու արչեւ արավելչանք ու նվիրում պետք է ներդնենք, հանցն առնենք հայրենաշեն եւ ասկաշեն ծրագիրներ ու կորձեր, իսեր մեր ժողովրդի բարօրության, մեր երկրի հզորության, մեր իղծերու իրականացման, ասավ ամենայն հայոց կաթողիկոսը, ավելցնելով Փարքավաջին եւ զորանանք ընտանիքներու մեջ նոր զավակներու ծնունդով, ասկանվիրումի եւ հայրենասիրության նոր վգայություններով։ Սուրբ Ծննդյան գիշերը եւս ադրբեջանական ուժեր շարունակած են իրենց սադրիչ գործողությունները Ղարաբաղի ադրբեջանական սահմանին վրա, հայկական կողմին պատճառելով նոր գորուսներ։ Ըստ նախնական դվյալներու հակառակորդի գործողությունները ցախողության մատնելու եւ ջնշելու ժամանակ հայկական բանակը դված է երկու զո, մինչդեռ ադրբեջանական ուժերը ունին առնվազն 7 սպանված զինվորներ։ Նախապես Արցախի պաշտպանության բանակը հայտարարած էր, որ 3 գիշեր սահմանին վրա հակառակորդի գոմե զինաթաթարի բահբաման թրությունը խախտված է շուրջ 320 անգամ։ Տշնամի աշխուժությունը ջնշելու համար պաշտպանության բանակի հարաճաբահ ստորաբաժանումները դիմած են պատասխան գործողություններուն, որոնց արդյունքով սպանված են ադրբեջանական զինուժի առնվազն 3 զինվորներ, որոնց մեկը ենթասպա Էլդար Մամեդովն է։ Միացյալ Նահանգներու արտաքին գործոց նախարարության Փամպեր Ջեն Փսակի հայտարարեց, թե Միացյալ Նահանգներ մտահոգված է վերջին օրերուն ստացվող հաղորդակցություններու եւ զոհերու մասին դեղեցություններուն համար։ Ադոնք չեն համապատասխաներ Ղարաբաղյան հագամարդության համար խաղաղ լուծում գտնելու Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահներու ստանցնած բարդավորություններուն, ասավ Փսակի, ավելցնելով, որ Միացյալ Նահանգների իբրև Յահգի Մինսկի խմբակի համանախագահ Երգիր գշարնագե հաղորդել, որ գողմերը մտնեն բանակցային այնպիսի ուղի, որ կհանգեցնե խաղաղության վերջնական համացայնության։ Ուրուգվեյի արդակին գործոստնախարար Լուիս Ալմագրո հույտաբյուրոյի անդամ Մարիոն Ալբանդյանի եւ հայտադե հանցնախումբի անդամներուն հետ հանդիպումի մը ընթացքին դադաբարդեց սահմանին վրա ադրբեջանական ուժերու գոմե գադարվող զինաթաթարի խախտումները։
Ալմագրո նաև գոչուղեց միջազգային հանրության ճանչնալու Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը եւ անոր ինքնորոշման իրավունքը, ինչպես նաև վերահաստատեց Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության սկզբունքը 1918-1920 անկախացած Հայաստանի առաջին հանրապետության սահմաններուն համաձայն։ Նշենք, որ շուրջ 3 տարի առաջ Ուրուգվեի արդակին գործոց նախարարը հրապարակավ հայտարարած էր, որ Ուրուգվեի մեջ կքննարկվի Լեռնային Ղարաբաղի ճանաչման հարցը։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Արամ առաջին 2015 գորագե պահանջադիրության տարի, իսկ արեկին երկրորդ կսե կշարունակենք Բայկարի ուղեկիցը։ Վերաբադվելի Կարագոզյան գսե նժարը բիդի հագի արդարության գոմը։ Սահմանային փախումներ Սուրբ Ծննդյան դոնին հայկական գոմը գոչնչացնե 7 ադրբեջանցիներ դալով 2 նոր զոհեր։ Այսպիսով Future-ը ներկայացուցին Սուրբ Ծննդյան դոնի հատուկ հաղորդումը։ Տեսնում ենք։